Ռաֆի Հովանեսյանը ապրիլի 19-ին Անի Պլազա հյուրանոցում հրավիրեց քաղաքացիական ազգային համաժողով։ Ես դիմում եմ ձեզ։ Վստահաբար ապավինելով ձեր մտքին և կամքին, խորապես հավատալով, որ կիսում եք իմ և գաղափարները և առաջարկները և պայքարի ուղին և հաղթանակի արգասիքը, որ ես կիսում եմ ձեզ հետ առաջի հերթին, ոչ թե դուք ինձ հետ։ Հավատում եմ, որ մենք միասնապար, մենք անցանք վերելքներով և ինչու չէ, վայրեշքներով լի որոշակի ճանապարհ, հաղթահարեցինք խոչընդոտներ և չընկրկեցինք, ընկանք այս չծնկեցինք, մենք սեփական փորձով, դուք և ես միասին, համոզվեցինք, թե ինչի է ընդունակ ժողովրդի դեմ բազմաշարք ոստիկանական շարասյուններ հանող իշխանությունը, ու մոգնության էր հասել նաև ոլիգարխիկ զինված սուբյեկտների անօրինական բանակը, և դա տեսանք միասին, հերթական անգամ տեսանք, թե բարենան 26-ի մոտ, թե գործող նախագահի ռեզիդենցիայի մոտ, Ռոշան, գազն ու պատրաստ վիճակի են բերված ոչ միայն ջրձան տեխնիկան, այլև մարտական զինանոսը։ Այդ ամենի դեմ գնալը նույնն է, թե գամովին դրվել նրանց սատրանքներին։ Մենք չենք դրվելու նրանց սատրանքներին։ Հայաստանի քաղաքական դաշտում այս պահից ոչ թե իմ խնդրանքով կամ հրահանքով, այս ժողովրդի սահմանադրական պահանջով մեկնարկում է պատմության պահանջարկված մի երևույթ նոր Հայաստան քաղաքացիական ազգային շարժում կազմավորելու գործընթացը այս պահից։ Ժողովրդի սոցիալ-տնտեսական աղետալի դրությունը հրամայապար պահանջում են անհետացկելի միջոցներ ձեռնարկել և դրանցից մեկը ժողովրդի ճնշող մեզամասնության պահանջով ու իմ գործուն և համես և շարքային մասնակցությամբ ձևավորվելիք բարևի հեղափոխության ժառանգորդ հանդիսացող նոր Հայաստանի համազգային պայքարն է, որը կոչված է լինելու տեսանելի ժամանակահատվածում վերածվել հասարակական հզոր շարժման և դառնալ արադավոր վարչահրամայական կլանա օլիգարխիկ վարչակարգի օրհասը։ Ես գոչ եմ անում բոլորին, ինձնից սկսյալ, իմ մեղկերի թողություն խնդրելով, բոլորին իրար չկարգոծել և միաժամանակ չհիաստափվել։ Ժողովրդի պայքարը դագավին ավարտված չէ, ավելին այն թևակոխում է վճռական հանգրվան, որ մեզ բերելու է, դուք կասեք ուր է բերելու։ Դերեք լինելու իրավունք ու արժանապատվությունը ոտնահարված ամեն Հայաստանցու պատվին ու գրավերականումանը։ Չենք մորանալու, որ քաղ հալածյալ ու ծերպակալված ամեն հայի համար առնվազն 1000 հայ մարդ պետք է հավաքվի այն բոլոր կառույցների առջև, ովքեր դե յուր է պետք է լուծեն այս խնդիրը, սակայն հակառակն են անում։ Ամեն ոքը պատրաստվում է փոխել, ցույց անել, պետք է վստահ լինի, որ ձերբակալվելու դեպքում ինքը մենակ չէ, պատվալում չէ մենակ, նոր Հայաստանի շարժումը ասել է, թե ժողովուրդը դեր է կանգնելու նրան։ Ապրիլի 22-ից 27-ը բանցառությամբ ապրիլի 24-ի Ռաֆի Հովանեսյանը մարզային հանդիպումներ է անցկացնելու ընտրողների հետ։ Մայիսի 9-ին ծրագրված է հանրահավաք։ Եվ դեպավես դրանից հետո ոչ ապրիլի 9-ով, ոչ էլ մայիսի 9-ով ոչ մի բան չի վերջանում, սիրելի հայրենակիցներ։ Ամեն օր, ամեն գիշերը պայքարը պիտի տանեն։ Այդ հաղթանակը, բերգրանքը, ցավը, հարությունը ամեն օր միասին պիտի մենք ունենանք։ Հասկացա՞ք։ Այո։